անում, հիմա էլ խլում այն։ Միրանյան այսօր նա դեռ գոլ չի խփել եւ նրան պետք են գոլեր, սա 11 մետրանոց է միանշանակ եւ արդյոք եւ կարմիր կարդ էլ տեսանք այսօրվա խաղում։ Ահա տեսեք, Լևոն Վարդանյանը երիտասարդ խաղացող փոխարինման էլ մտել, վաստակում է 11 մետրանոց եւ Արթուր Միրանյանն է իրացնելու։ Այո, նա այսօր գնդակ չի խփել, նրան եւս չի խանգարի գնդակ ունենալ իր հաշվին։ Եվ 10 ֆուտբոլիստով է մնում Երևանը, որպեսզի ամբողջովին հասկանանք Երևանի շուրջ ստեղծված վիճակը, տեսեք, ինչով է սա վատ, նրանով, որ հաջորդ խաղին արդեն բաց է թողնելու Էլիասն է նախնշեմ կարմիր քարտ ստանում, և հաջորդ խաղը նա բաց է թողնելու, այդ դեպքում ինչպես է Երևանը լրացնելու հայտացուցակը։ Այսօր ամեն դեպքում ընդամենը 14 ֆուտբոլիստով էր, գոլ